Bak söyleyeyim Hayca Olgun. Egelem, Cezet Gizvem, Esverçi İratarçı Gam, Voç Lurç, Menk Ansamp Lurç Çenk Entunum Esamen İçin. Mez Yerpeve Serinduçi Aysbisi Arda Etiyunler. Voç El Tüylenk Dali, Այս իշխանությունը թե այդ անձը, որ այստեղ տեսնում եք Էմիրությունն է տարել, ինչ որ մեկը պետք է որոշի, մենք ուր ապրենք, ոնց ապրենք եւ այլն։ Հիմա մտահոգիչը, որ մենք այնտեղով, որ միշտ ասում են Արցախը, մեզ պետք չի, ես իմ ինչը։ Այսինքն այս զիջողական թիրքը մեր Հայաստանի իշխանությունը, չեմ ուզում իշխանություն անվանել, այլ Նիկոլ Փաշինյանի զիջողական թիրքը, որ անընդհատ զիջում է հողեր, այդ մանդատը ես վստահ եմ իրան ոչ մեկն էլ թույլ չի տալի, ոչ էլ մենք թույլ ենք տալի, որ ինքը մեր ճակատագրով որոշումներ կայացնի։ Այդ հողը Արցախի հողը համահայկական հող է, պատկանում է Հայաստանին, Սփյուռքին, Արցախցուն։ Չի կարա իրա սեփականությունը լինել։ Իրա սեփականությունը ունի երևի։ Կարա իրա սեփականության վրա որոշումներ կայացնի։ Երևի, երևի։ Մի խոսքով, Արցախը գա ու գլինի ընդմիշտ ժողովուրդ, նաև Հայաստանը գա ու գմնա։ Շնորհակալություն։